Մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանն այսօր ներկայացրեց 2016-ի իր տարեկան հաղորդումը։ Նա ասում է, որ 2016-ի հուլիսի 29-ին ի աջակցություն սասնած ծրեր խմբի դեպի Սարիթաղ երթը չուներ խաղաղ նպատակ։ Հուլիսի 29-ին, եթե երթը ուներ խաղաղ նպատակ, հարց է առաջանում, ինչու էր դա գնում Սարիթաղի նեղ փողոցներով, գիշերով, կիսամութ փողոցներով, նախապես չհայտարարելով Սարիթաղի վայրը։ Հուլիսյան իրադարձությունների վերաբերյալ մարդու իրավունքների պաշտպանը պատրաստել է հատուկ զեկույց, բախումների վայրերով քարտեզներ են ստեղծել, ուսումնասիրել են սոցիալական ցանցերն ու լրատվամիջոցները, առանձնացրել ատելության խոսքերը։ Ակնհայտ էր, որ համատարած կերպով նաև խախտում էին հավաքի մասնակիցների իրավունքները առանձին դեպքերում, մասնավորապես նաև հստակ վերլուծված են յուրաքանչյուր իրավունք առ իրավունք, դեպքերը, դրանցից յուրաքանչյուրի, պատասխանատվության ենթարկված ոստիկանների նաև ոստիկանների հետ կապված հարցն է բարձրացվում, դրանից բացի հստակ արձանագրվում է հատուկ միջոցների կիրառության հարցը, որ դրանք գործադրվեցին նաև օրենքի խախտումով։ 2016-ին մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմ ստացվել է 5113 դիմում բողոք, քննարկված բողոքներով դրական լուծում է ստացել 243 գործ։ Դիմում բողոքները հիմնականում ուղված են եղել ոստիկանության, քրեակատարողական հիմնարկների, քննչական կոմիտեի, պաշտպանության նախարարության ու դատարանների դեմ։ Օմբուդսմենը խոսեց նաև դպրոցի 30 տնօրենների կողմից իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության նախագահ Դանիել Յոաննիսյանի դեմ հայց ներկայացնելու ու փոխհատուցում պահանջելու մասին։ Համաձայն եմ, որ այստեղ որոշակի խնդիրներ կան, որտեղ մասնավորապես այդքան շատ հայց ներկայացնելը նույն գումարի չափով եւ այլն կարող է ընկալման տեսանկյունից նաև խնդիր առաջացնել, բայց նաև դարձյալ ուզում եմ նշել, որ ես այստեղ աջակցում եմ քաղաքացիական հասարակությանը։ Ապրիլի 2-ի խորհրդարանական ընտրությունների ժամանակ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակն ավելի քիչ ահազանգեր է ստացել, քան սահմանադրական հանրաքվեի ժամանակ։ Ահազանգեր ստացել էինք շուրջ 50, մեր դաս գալիորեն ցածր էր, քան օրինակ հանրաքվեի ժամանակ, երբ եղել էր, երբ այստեղ տվյալները ուսումնասիրում էինք։ Դրանցից 17-ը տեղում արագ ստացել է լուծում։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի հետ էլ նաև կապի մեջ արագ խախտումներ, եթե արձանագրվում են, իրենցել ենք տեղեկացնում։ Մարդու իրավունքների պաշտպանին հարցրին, արդյոք ՊՊՑ քննի ներսում զինյալներին սնունդ հասցրած Արթուր Սարգսյանի մահը չի նշանակում, որ մարդու իրավունքների պաշտպանությունը Հայաստանում բավարար մակարդակի վրա չէ։ Կարող է այդպիսի հանրային տպավորություն ստեղծվել, բայց ես ձեզ հավաստիացնում եմ, որ մեր աշխատանքով զգալիորեն, հավատացեք, խնդրում եմ այդպես է, զգալիորեն նպաստել ենք առողջական վիճակի եւ ընդհանրապես այդ պահպանման իրավունքի երաշխավորմանը։ Անընդհատ այցերով, ամենօրյա, դիպլոմատական այցեր չէին, դրանք վերահսկողության նպատակով իրականացվող այցեր էին։ Մենք նույնիսկ վերջին պահին առաջարկել էինք, որ շարժական հատուկ ռեանիմացիայի համակարգ տեղափոխվեր քրեակատարական հիմնարկ առողջական վիճակի ձեռնելով։ Պարզապես Արթուր Սարգսյանի դեպքում մենք ունենք երկու խնդիր, որ Արթուր Սարգսյանը հրաժարվում էր բուժօգնությունից, եւ Արթուր Սարգսյանը հացադուլում էր գտնվում։ Եվ մեր խնդիրն էր ապահովել վերահսկել, որպեսզի քրեակատարողական հիմնարկը ճիշտ այդ բժշկական ծառայությունները ապահովի, մատուցումը, եւ նաեւ որ իրազեկված լինի այդ ամբողջ պրոցեսը, ինչը միջազգային պահանջ է։ Մարդու իրավունքների ոլորտում Թաթոյանը դրական տեղաշարժեր է տեսնում, օրինակ պրոբացիոն համակարգի ներդրումը։